Նոր մոտեցան մեր ընկերները եւ հայտնեցին, որ Սարի քաղաքի հերոսական ժողովուրդը պլակատներով ազատություն բանտարկյալներին բաց թողեք մեր Սարի քաղացիներին, մյուս կողմից հիմա անում են ցույց։ Հանդեն ոստիկանների։ Բացարձակապես կապ չունի, որ իրենք հիմա այս հրապարակում չեն, իրենք մեր մասն են, մեր եղբայրներն են, մեր քույրերն են, եւ մենք սրտով հոգով բոլորիս ցանկանում ենք հաղթանալ։ Հաղթանակ, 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 Սելի ժողովուրդ, հիմա շատերը դա հատուկ մի օպերացիա է, ով ասես ինչ ծակից ասեց դուրս չի եկել ու փորձում է մեզ համոզել, արդեն ահաբեկիչ բառից իրենք են վախենում, բացատրում են, որ սա իրավական ճանապարհ չէ, ոչ կա իրավական ճանապարհներ բարելավման, չգիտես ինչի ժողովուրդը կույր էր, դա չէր տեսնում այսքան տարի, եւ միանգամից այսպեսի բան եղավ, թե որ կանով դա սին, անհիմն մտքեր են։ Հիմա դրա մասին կխոսի մեր ընկեր, նախաձեռնող խորհրդի անդամ Անդրեաս Ղուկասյանը, ողջունենք։